Հայաստանի Հանրապետության Մեծարգո նախագահ, Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի Մեծարգո նախագահ, վեհապարտեր ամենայն հայոց կաթողիկոս, կառավարության հարգելի անդամներ, Ազգային ժողովի պատգամավորներ, Հայաստանում հավատարմագրված հարգելի դեսպաններ, պարունայք սպաներ, գեներալներ, պետական այրեր, սիրելի ժողովուրդ, այսօր մենք տոնում ենք մեր հազարամյա պատմության ամենակարևոր իրադարձություններից մեկը, առաջին Հանրապետության հիմնադրման օրը, 1918 թվականի մայիսի 28-ին Ղարաքիլիսայի Բաշապարանի Սարդարապատի հերոսամարտերից հետո հրճակվեց Հայաստանի անկախ առաջին Հանրապետությունը։ Դա տեղի ունեցավ մի ժամանակաշրջանում, երբ թվում էր հայ ժողովրդի պատմությունը հասել է իր ավարտական փուլին։ Կիլիկյան Հայաստանի անկումից ուղիղ 500 տարի անց պետականություն չունեցող հայ ժողովուրդը ենթարկվել էր ծանրագույն միաղետի ցեղասպանության, 1.5 միլիոն հայ սրի էր քաշվել, 100 հազարավորները դարձել էին փախստական և հայ լինելը ինքնին վտանգավոր էր կյանքի համար, և թվում էր ստեղծված են բոլոր նախադրյալները, որ հայ ժողովուրդը հանձնվի պատմության առաջ, ճանաչի իր պարտությունը, կորցնի իր ինքնությունը, մոռանա իր պատմությունը և հրաժարվի ապագայի նկատմամբ ունեցած որևէ հավակնությունից։ Բայց տեղի ունեցավ հակառակը, տեղի ունեցավ անսպասելին, և հայ ժողովուրդը ձեռք բերեց այն, ինչ թվում է կորցրել էր անդառնալիորեն, ձեռք բերեց պետականություն, ձեռք բերեց պետական դրոշ, ձեռք բերեց պետական զինանշան, ձեռք բերեց պետական օրհներգ, որը արտահայտում էր մահվան եզրին հասած մեր ժողովրդի պատմական վերածննդի ողբերգական, բայց միևնույն ժամանակ հրաշափառ պատմությունը։ Մեր հայրենիք, թշվառ, անտեր, յուր թշնամյաց, ոտնակող, յուր որդիքը արդ կանչում է հանել յուր վրեժ, քեն ու ող, մեր հայրենիք շղթաներով այսքան տարի կապկպված, յուր քաջ որդվոց սուրբ արյունով պիտի լինի ազատված։ Մենք այսօր կանգնած ենք սուրբ հողի վրա, սիրելի հայրենակիցներ, որովհետև նաև այստեղ է հեղվել այն սուրբ արյունը, որով ապրելու և լինելու իրավունք է նվաճվել մեզ համար, մեր ժողովրդի ու նրա ինքնության համար։ Այստեղ հեղված սուրբ արյան վրա է կառուցվել մեր պատմության առաջին Հանրապետությունը, և այստեղ հեղված սուրբ արյունն է ապացուցել, որ հայ ժողովուրդը կենսունակ ժողովուրդ է, ապրելու ժողովուրդ է, և նրա պատմությանը վերջակետ դնելու ցանկացած փորձ դատապարտված է ձախողման։ Ահա սա է ամենակարևոր պատճառը, որ ամեն տարի մայիսի 28-ին մենք միասին հավաքվում ենք այստեղ։ Մենք գալիս ենք ասելու, որ գիտակցում ենք մեր պատմական պատասխանատվությունը Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքիլիսայի հերոսների առաջ։ Մենք գալիս ենք նաև բարձրաձայնելու, լուր տալու 3 ճակատամարտի հերոսներին, որ նրանց արյունը իզուր չի հեղվել, որ նրանց սերունդներն այսօր հպարտ քայլում են այն նույն հողի վրա, որտեղ հանգչում են իրենք, որին նոր իմաստ ու նոր բովանդակություն են հաղորդել իրենք, իրենց անասելի
զոհողություններով ու սխրանքներով։ Մենք գալիս ենք ասելու առաջին հանրապետության պետական այրերին, որ ահա ձեր բարձրացրած դրոշը թանգարանային նմուշ չէ ամենևին, այլ ծածանվում է որպես Հայաստանի անկախ հանրապետության թիվ 1 խորհրդանիշ։ Մենք գալիս ենք ասելու, որ նրանց գործը կենթանի է, որ նրանց երազանքը ապրում է եւ նրանց երազանքը պիտի իրագործվի։ Հանգչեք խաղաղությամբ Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքիլիսայի հերոսամարտը կերտած նահատակներ։ Հանգչեք խաղաղությամբ առաջին հանրապետության պետական այրեր, կառավարության անդամներ, գլխավորությամբ առաջին հանրապետության 4 վարչապետերի՝ Հովանես Քաջազնունի, Ալեքսանդր Խատիսյան, Համո Օհանջանյան, Սիմոն Վրացյան։ Հանգչեք խաղաղությամբ Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքիլիսայի հերոսամարտը կերտած հրամանատարներ, պետական այրեր՝ Արամ Մանուկյան, Թովմաս Նազարբեկյան, Դանիել Բեկ Փիրումյան, Դրաստամատ Կանայան, Մովսես Սիլիկյան, Քրիստափոր Արարատյան, Պողոս Բեկ Փիրումյան, որովհետև ձեր սխրանքը, ձեր գործը տեր ունի այսօր։ Ձեր սխրանքներով են ոգեշնչվել Արցախյան ազատամարտի հերոսները՝ Վազգեն Սարգսյանից մինչև Մոնթե Մելքոնյան, Քրիստափոր Իվանյանից մինչև Լեոնիդ Ազգալդյան։ Ձեր սխրանքներով են ոգեշնչվել ապրիլյան քարորյա պատերազմի հերոսները՝ Ռոբերտ Աբաջանից մինչև Քյարամ Սլոյան, Արմենա Կուրֆանյանից մինչև Ադամ Սահակյան։ Ձեր սխրանքներով են ոգեշնչված հայոց բանակի այն շարքայիններն ու սպաները, սերժանտները, ենթասպաներն ու գեներալները, ովքեր ամեն օր անխոնջ կրում են հայրենիքի անվտանգության ծանր, բայց հպարտանալու պատասխանատվությունը։ Ձեր սխրանքներով են ոգեշնչված այն գյուղացիները, ովքեր ամուր կարչած են ձեր կողմից իրենց ժառանգած հողին և Բուրաստան են դարձնում տափաստաններն ու ճահճուտները։ Ձեր սխրանքներով են ոգեշնչված այն գործարարները, ովքեր իրենց ստեղծարար աշխատանքով ամեն օր նոր կերպար են հաղորդում մեր հայրենիքին, նրա ամեն քաղաքին, ամեն գյուղին, ամեն փողոցին, և պարտաճանաչ հարկ են վճարում հանուն հայրենիքի բարորության։ Ձեր սխրանքներով են ոգեշնչված այն դասախոսն ու ուսուցիչը, ովքեր իրենց գործը համարում են երիտասարդ սերնդին թրչելու թևերով օժտելը։ Ձեր սխրանքներով են ոգեշնչված այն մարզիկները, ովքեր ամեն օր բարձրացնում ու բարձրացնում են հայոց երկրի և պետականության և հայ ժողովրդի պատիվը, Լևոն Արոնյանից մինչև Արթուր Ալեքսանյան, Հերիկ Մխիթարյանից մինչև Սիմոն Մարտիրոսյան։ Ձեր սխրանքներով են ոգեշնչված այն գիտնականն ու ինժեները, ով չի համակերպվում հնարավորի սահմանի գոյության հետ, ում առաքելությունը անհնարը հնարավոր և առօրեական դարձնելն է, այնպես ինչպես դուք անհնար դարձրիք անհնարը։ Ձեր սխրանքներով է ոգեշնչված Հայաստանի Հանրապետության ազատ և հպարտ քաղաքացին, ով իր սեփական իշխանությունն է հաստատել Հայաստանի Հանրապետությունում, ով տեր է դարձել Հայաստանի Հանրապետությանը ձեր հիմնած, ձեր ստեղծած հայրենիքին։ Ձեր սխրանքներով պիտի ոգեշնչված լինի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր պաշտոնյա, կառավարության անդամ թե ազգային ժողովի պատգամավոր, համայնքի ղեկավար թե դատավոր, և պետք է հասկանա, որ ասկետի կյանքով ապրած Արամ Մանուկյանի կերտած հայրենիքում տեղ չունի կոռումպացված ու պծախու պաշտոնյան։ Յուրաքանչյուր այսպիսի պաշտոնյա դավաճանում է Սարդարապատի հերոսներին, և Սարդարապատի, Բաշապարանի,
Ղարաքիլիսայի հերոսների սխրանքներով ոգեշնչված մենք մեր հայրենիքում հաստատում ենք արդարություն, իրավունքի գերակայություն եւ փոխադարձ հարգանքի ու օրինականության վրա հիմնված ազգային միասնություն։ Եվ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Արցախի Հանրապետությունը, կեցե Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքիլիսայի հերոսները, կեցե առաջին Հանրապետության հիմնադիր հայրերը, կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք ու ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։